Քանի որ պարոն Ազարյանը մոռացել էր պարոն Վարդանյան, խնդրեմ սկսենք նրանից. Ինչ գող ավազակ ընկերներ ունեք ձեր թիմում? Լավ, շնորհակալ եմ։ Ճեփ են գողանում։ Շնորհակալ եմ։ Գեղամին մեզ մեջ է, թենց այդ հարցի սկսում եմ, բայց խնդրում եմ Գեղամին համոզել, որ սպասի մեզ միջև ավարտվի ես ահով։ Շատ շնորհակալ եմ հրավերի համար։ Նախ սկսեմ պարոն Աշոտ Մինասյանից, հա, Սիսական ժողովրդի լեգենդար հրամանատարից, որը հետո րոպեներ անց կսկսվի իր դատավորությունը Գորիս քաղաքում, եւ օգտագործելով այս հնարավորությունը հույս եմ հայտնում, որ ի վերջո լեգենդար հրամանատարը կհայտնվի ազատության մեջ, այս անօրինական քաղաքական հետապնդմանը վերջ կդրվի, այս պահին այդ որոշումը կարող է կայացնել Գորիս քաղաքի համապատասխան դատավորը, լիահույս եմ, որ նա ուշ կգտնի իր մեջ եւ արդարություն ի վերջո կվերականգնի Աշոտ Մինասյանի նկատմամբ։ Մարդը շուրջ 2 ամիս է գտնվում է ամբողջությամբ իրավազուրկ կալանքի կալանավորման մեջ, սա պատիվ չի բերում ոչ թե ընդհանրապես զինվորական անցյալով մարդկանց, այլ սա պատիվ չի բերում Հայաստանի Հանրապետությանը, երկիր, որը պարտվել է պատերազմում, ընդ որում դավադիր պատերազմում եւ դավադիր պարտությունով հանձնել է հողեր, այսօր այդ նույն երկրում փորձում են գործ սարքեն մարդկանց վրա, որոնք տարիներ առաջ ազատագրել էին մեր պատմական հողերը։ Կարծում եմ, որ բոլորս պետք է քիչ սպասենք եւ մոտակա ժամերին կիմանանք արդեն դատարանի որոշումը։ Հիմա գանք Սայր Չիրինյան։ Այսօր իմ հյուրն է։ Ինչ ասեմ, մենք գողերով, մենք գողերով տարօրինակ ինչ-որ իրավիճակներում ենք այնտեղ հայտնվում, դե ես հիմնադրամի փողերն էի կազինոյում խաղում, Սայր Չիրինյանը սրճեփ է գողանում, այսինքն ինչ-որ անհասկանալի զուգակցությամբ գողերով։ Բայց չգիտես ինչի, իրանց հաշիվներն ա Նիկոլի թիմակիցների դառնում 4 միլիոն։ Այո, այո։ Ինչ-որ մեծ առանձնատներ տներ։ Դե Սայատի հետ կապված ինչ-որ երկար, չէ, դուք էլ ասիք իրացվածին, այդ ձեր ծերությունը դրանում նա։ Հեսա կասեմ։ Բայց Սայր Չիրինյանի հետ կապած ասեմ, որ կարծում եմ, որ ներկայիս ոստիկանապետը ուղղակի անձնական ինչ-որ վիրավորվել է պարոն Շիրինյանի տարբեր ելույթներից, զարմանում եմ, որ սրանք նույնիսկ վիրավորվում են որևէ բանից, բայց երևի վիրավորվել է, կարգադրություն է դրել իր ենթականներին, որ Սայր Չիրինյանին ինչ-որ անհետ բանի համար բերման ենթարկեն։ Իհարկե բերման ենթարկվելը հաճելի բան չէ, հաճելի բան չէ ասֆալտին փռվելը, հաճելի բան չէ երկար ճանապարհ այդ դիմակավորված անձանց հետ գնալը, բայց կասկած նաև չունեմ, որ նման քայլերով ոչ մեկից դուք չեք կարող որևէ վնաս հասնել, մենք էլ ավելի ենք ամրանում նրանից, եւ երեկվա Սայր Չիրինյանի, հա, ասուլի սենց դրամասին էր ասում, այսօր էլ չքան գիտեմ ձեր մոտ է Սայր Չիրինյանը, լինելու ժամը 4-ին, ինքը շատ ավելի պատկերավոր համոզված եմ կներկայացնի իրողությունը։ Հիմա գողությունների եւ այլ բաների մասին, ինչպես գիտեք, ազգային ժողովում ստեղծված է համահայկական հիմնադրամի կողմից կառավարությանը փոխանցված 52 միլիարդ դրամի հա գումարների ստուգման հանձնաժողով, որը պետք է քննի այդ գումարների ծախսագրումը կառավարության կողմից։ Մի կողմ դնեմ նրան, որ զավեշտ է տեղի ունենում հանձնաժողովի կառավարությունից պահանջում է կոնկրետ բանկային հաշվի համարի շրջանառություն, եւ կառավարությունը այն չի տալի, որպիսի երևաթե ուր են ի վերջո գնացել գումարները, հույս ունեմ, որ ի վերջո կտրամադրեն, բայց խոսալով թեմայի մասին ասեմ հետեւյալը։ Այդ նիստերից մեկի ժամանակ ներկա էր համահայկական հիմնադրամի ներկայիս տնօրենը, եւ նա հայտարարեց ի պատասխան հարցի, որ արդյոք համահայկական հիմնադրամի հանդեպ վստահությունը նվազել է թե ոչ, նա ասաց, որ տեսեք, այս տարի մենք դրամը հավաք ենք արել ու անցած տարի եւ 12 միլիոն դոլար գումար ենք հավաքել, ինչը եթե ճիշտ լիներ, ված չէր լինի, բայց ուզում եմ հանրայինորեն հայտարարել, որ նա ստում է համահայկական հիմնադրամը 12 միլիոն դոլար չի հավաքել, չի հավաքել նույնիսկ 12 միլիոն դոլարի խոստում, ավելին այդ 12 միլիոնից 8-ը նա հայտարարում է, որ հավաքվել Ամերիկայի Միացյալ Նահանգներում, ինչը ցույց է, Ամերիկայի Միացյալ Նահանգներում նման գումար չի հավաքվել, չի հավաքվել նույնիսկ 300-400,000 դոլար, ինքը ուղղակի հայտարարել է պատերազմի ընթացքում հավաքած գումարներից որոշ մասը։ Ամերիկայում ես ինքս 10 անգամից ավել հեռուստամարաթոն եմ։ Դեսեք, թուրքիրանց
Սկիրքը 18-ին Նիկոլին շատ սիրում ձևով փաթաթում էին մեր գլխին ու ասեմ անկեղծ շատ է շփումս սփյուռքում գտնվում մեր հայրենակիցներին Գերակշիռ մասը իհարկե շատ շուտվանից հասկացել է որ Նիկոլը չարիք է այս երկրի համար բայց ցավոք սրտի իրենք պատրաստ չեն խոսել ինչու չգիտեմ խոսել քայլ անել կանեն այն ժամանակ երբ որ մենք այստեղ արդեն իշխանությունը փոխած կլինենք սա բան է էլի սկզբավեշտ է բայց պետք է հասկանանք որ այսպես է իրողություն Նշեմ նաև, որ մենք այս վերջի օրերին ականատես եղանք պաշտպանության նախարարի հարսանիքին։ Քավլիցի չեմ մտնում իրենց ընտանեկան ինչ-որ բաների մեջ, բայց կարծում եմ, որ տարական էլեմենտար կուլտուրան պահանջում էր, որ ներկայիս իրավիճակում, նայեք, ես ընդհանրապես կասեի, որ ես լինեի, ես միայն եկեղեցի կգնայի, եկեղեցուց կգնայի տուն։ Եթե ես լինեի պաշտպանության նախարար մի երկրի, որը մեկ տարի առաջ պարտվել է շատ վատ անսպասելի, հա, պարտվել է եւ ցավոք սրտի 5000-ից ավել զոհ է ունեցել, ինձ համար անհասկանալի է, թե ինչպես է այս ֆոնի վրա պաշտպանության նախարարը անում նման հարսանիք, իմ հաշվարկներով անձնական ինձ թվում հարսանիքը արժեցել է, այո, 150-ից 200,000։ Դե քանի որ ենք սիրում են ճոխաստեր, ասենք 5 միլիոն։ Տեսեք, իրանք պարզ է, ինչ որ պայի կարող են նույնիսկ արդարանալու համար, ասեն, որ օրինակի համար Խորեն Լևոնյանը անվճար է վարել հարսանիքը, կամ չգիտեմ, այս երկիչը անվճար է եկել, առաջ ընկներով ասեմ, որ նման բաներ իրենք չեն կարող հայտարել, քանի որ դա կդիտարկվի որպես կաշառք։ Այո։ Այսինքն իրենք պետք է հասկանան, այո, պետական դիրքի հայրենի պաշտոնի չարաշահում դիտարկվի։ Հիմա արդյոք մեր ժողովուրդը այդ ամեն ինչին հանդուրժում է թե ոչ, կարծում եմ ոչ։ Երբ են դուրս գալու փողոց, երբ որ ընդդիմությունը որոշի սկսի, վերասկսի։ Մյուս թալանը, մեր դերասանը պարզվում է 4 միլիոն։ Տեսեք, դերասանը կարծեմ դա հերքել է, ու անկեղծ ձեզ ասեմ, իմ համար մի քիչ շատ անհեթեթ է։ Նույնիսկ ես չեմ ուզում դրան հավատալ, եկեք այսպես ասեմ։ Իրանք որ 4 միլիարդ, 10 միլիարդ լեգենդները 90%-ի ուղեղը մտցրել են միջև հիմա։ Այ դուք այդպես եք ձեզ պահում, որ այսօր։ Դե ինչ ասեմ, իրա պահով ինքը կարծեմ հերքել է։ Կարծեմ հերքել է։ Հետո ի՞նչ։ Ախր այդքան անբան մարդ է։ Հիմա այդ հարցանիքից որ ձայնագրություն չլիներ, իրանք ասեին բան են կարել։ Սեղանին եղել է հաց, սող, մեկ էլ ինչ են իրանք։ Բաժակի վրա սեղ դրած հաց, չէ՞։ Տեսեք, բանա, այդ առումով մենք պետք է հասկանանք, որ իրենք բոլորով հողաթափիկներով եկել են իշխանության։ Հողաթափ որտեղից դուք։ Դե էտի գոնում ունեն, էլի։ Հողաթափիկներով եկել են իշխանության, հիմա էլ շատ կարճ ժամանակ անց, 3 տարի անց, անում են 200,000 դոլարանոց հարսանիքներ, առնում են 100,000-անոց մեքենաներ, կառուցում են տներ, այսինքն ստացվում է այնպես։ Այս լեգենդար տան մասին լսել եք, չէ՞, ԱՄՆ-ում, որ կառուցվում է Տեսեք, բոլորի մասին լսել եմ եւ նաեւ մեկ բան ասեմ, որ այս դարում ցավոք սրտի բավականին դժվար է հետևել ֆինանսական հոսքերին, որտեղ արդեն գործություն ունի կրիպտո արժույթը, որին որևէ ձև հետևել նույնիսկ հատուկ ծառայությունները չեն կարող։ Եվ սա նշանակում է, որ դեֆակտո ներկայիս իշխանավորների մի մեծ մաս կարող են տասնյակ, հարյուրավոր, միլիոնավոր դոլարներ ուղակի թաքցնեն կրիպտո տարբեր արժույթներում ներդրումը կատարելով։ Ապագայում իհարկե ես հույս ունեմ, որ մյուս իշխանությունը կկարողանա բացահայտել այն բոլոր ապօրինությունները, որոնք տեղի են ունեցել, բայց ես եթե ինձ ընձեռվի հնարավորություն, խոսք եմ տալի, որ մինչև վերջի կոպեկ սրանք ամեն ինչը բերելու են հետ։ Բացի դրանից, անժավաճան, ինչը շատ կարևոր բան է, որ մեր ժողովուրդը պետք է հասկանա։ Երբ որ սրանք գալիս էին իշխանության, իրենք գալիս էին ինչի համար։ Ասում էին, որ ժողովուրդ գալիս ենք, որ դուք լավ ապրեք։ Հիմա սրանք եկել են իշխանության, 3 տարի անց մենք հետադարձ հայացք ենք ուղում, թե ում մոտ է կյանքը լավացել, կյանքը լավացել է միմիայն իրանց մոտ։ Ավելին, այսօր իրենք խոսում են աշխատավարձների բարձրացման, այսօր եւ անցած 3 տարիների ընթացքում իրենք պետական ծառայողների, ոստիկանության, ԱԱՑ-ի, քնչական տարբեր մարմինների, դատավորների աշխատավարձները կտրուկ բարձրացնում են, հիմա դա կանի հավելավճարների, պարգևավճարների, թոշակառուների 10%-ի, հա, հասկանում եք, հիմա ինչ է տեղի ունենում։ Նիկոլ Փաշինյանը այլևս հասկացել է, որ իր ԵՆՌ-ն Հայաստանի Հանրապետության ժողովուրդը չէ։
նա հասկացել է, որ իր միակ հնարանը դա պետական ռեսուրսն է, դա գիտակցելով, նա ոչ թե ժողովրդին է գումար տալի, այլ ինքը ինչքան հնարավոր է հզորացնում է իր տակ աշխատող, իրեն ծառայող պետական ապարատը. Այդ ապարատում աշխատող մարդիկ պետք է հասկանան, որ իրենք իրենց քայլերով հանցակից են դառնում բոլոր այն անօրինական գործողությունները, որոնք այս իշխանությունը իրականացրել է։ Իրենք պետք է իրենց մեջ հասկանան, որ չկա հավերժ իշխանություն։ Ընդ որում, ավելին ասեմ, ինչքան երկար մնա այս իշխանությունը, այդքան ավելի դաժան են իրենց հետ վարվելու։ Գիտեք ինչ, կարող են իրենք այսօր թաքցնել 44-օրյա պատերազմի իրական սցենարները, հա, իրանք իշխանություն են, կարողանում են թաքցնել, ու իրոք ժողովրդի մեջ կա լրջագույն բաժանում, մարդկանց մի մեծ զանգված այդպես էլ չի հասկանում, ի վերջո սա դավադիր պատերազմ է եղել, եղել են դավաճանություններ, թե ոչ, ինչպես է այս ամեն ինչը տեղի ունեցել, բայց իրենք նաև պետք է հասկանան, որ ուշ թե շուտ ժողովուրդը այդ 5000 զոհված երեխաների ծնողները իմանալու են, ով է կազմակերպել այս պատերազմը և ով է տարել իրանց երեխաներին սպանդի։ Ուրիշ այստեղ միայն մի հարց է առաջանում։ Դուք հասկանում եք, թե այդ 5000 զոհված մեր երեխաների ծնողները ինչ են անելու ձեր հետ։ Պետությունը ձեզ չի կարողանալու փրկի, ես բազմաթիվ անգամ ասել եմ, որ ձեր համար ամենաապահով տեղը լինելու է ԱԱՑ-ի մենախոսը։ Պետք է ամեն ինչ անում են այդ պետությունը չլինի, երեք Խաչիկ Մանուկյանը էս տվել, ասում հետևել է այն եթերներին, ասում դու անթատ կրկնում ես, հիշեցնում ես, որ Ալիևը ասես գարեմ Սևան ու Երևանը վերցնեմ, դու ասում մի պարզ բան չես հասկանում, եթե ինքը Նիկոլը վաղուց Ալիևին է, ուրեմն վաղուց արդեն Սևան ու Երևանը վերցրել է Ալիևը, նոր չէ, որ պետք է։ Տեսեք, մի քանի անգամ նշել եմ, նորից այսօր պետք է նշեմ, որ պատմության մեջ այս վերջի 30 տարվա մեջ Ադրբեջանը եւ Թուրքիան չեն ունեցել որևէ նախագահ, որը կարողացել է այդքան հստակ, այդքան հասկանալի ամբողջ աշխարհին եւ հայերին բացատրել, թե ինչ է իրենք ուզում, ինչպես դա անում է Նիկոլը։ Նիկոլը թուրքից լավ թուրք է, Նիկոլը ադրբեջանցուց լավ ադրբեջանցի է։ Ինք իրենց օրակարգը շատ հասանելի լեզվով բացատրում է մեր ժողովրդին։ Կան մարդիկ, որոնք իրեն հավատում են, չգիտեմ ոնց, չգիտեմ ինչ են անում, իսկ կարող եմ ասել ավելին, որ Նիկոլը իր զանգվածները կառավարում է աղանդային տեխնոլոգիաներով, քանի որ միայն աղանդներում են աստվածացնում իրենց ղեկավարին։ Հիմա երևի թե տեխնոլոգիան, որը ընտրվել է իր կոմից եւ իր պատգամավորների, դա հենց աղանդների ձևավորման եւ աղանդների կառավարման տեխնոլոգիան է, որը հնչում է բավականին թեթեւ, բայց հավատացեք, դրա դեմը պայքարել շատ դժվար է։ Դա նույնն է, որ այսօր փորձենք այստեղ նստած ինչ-որ Եհովայի վկայի իրեն հետ բերել դեպի բան։ Դա իրական հույս է, բայց պետք է պայքարենք։ Հիմա իրենք կարողացել են ժողովրդի մեջ մի զանգվածի դարձնել իրենց աղանդի անդամ։ Այդ աղանդի անդամը իմ մոտ, երբ որ դու ասում ես Նիկոլը փողակեր է, ասում է, չէ, Նիկոլը չի կերը, Նիկոլը սուրբա, դու ես կերը։ Խոսակցությունը այդքանով ավարտվում է։ Մենք փաստեր ենք ներկայացնում, իրանք ասում են սուտ է։ Բայց մենք չպետք է կոտրվենք, բայց մարդը հայտարարել է, ես կորոնայով վարակվել եմ, հիմա ինձ ուղարկեցին, թե ադրբեջանցիները Ալլահ ակբար առողջություն են մաղթում, ողջ ադրբեջանական ազգը ցավի։ Դե գիտեք, գաղտնիք չէ, որ հունվարի 28-ին նա պետք է հետո բանակի օրն է, չէ՞, հունվարի 28-ին նա պետք է Եռաբլուր գնար, և կարծում եմ այդ իր հնարավոր սուտ վարակման լուրը հենց դրա համար է տարածել, որ նա հունվարի 28-ին չգնա Եռաբլուր։ Ասեմ ավելին, շատ ուրախ կլինեմ, որ նա եւս մեկ անգամ չպղծի Եռաբլուրը, որտեղ իրանց մոտ ընտանիքով խասատա պղծել ամեն ինչ այս երկրում, աղջիկներ ինչ որ դուստրը նկարները օրը մեջ սկսե հրապարակել, գիտեք ինչ, նորից հա ընտանիքով հերձում են այս երկիրը, ընդ որում իմ մոտ տպավորությունն է, որ իրենք տանը ասես ընտանեկան ժողով են անում ու մտածում են ինչ բերենք այս ազգի գլխին, ոնց որ իրանք են ուզում տեսնել, էլի ժողովուրդը ինչքան կարա դիմանա, էլի, ու այդտեղ մենք ենք արդեն զարմանում, թե ինչպես է ժողովուրդը դիմանում։ Դրա համար ինձ ասում են, միամիտ չեն ես ասում, անբարոյականությունը սահման ունի, ասում են անբարոյականությունը սահման չունի։ Չունի, չէ, չունի, եւ նա մեզ դեռ երկար ու տարբեր բաներով զարմացնելու է, Անժելա ջան, այսինքն այդ մարդը, այսինքն չմարդը, ուղղակի ընտանյոք հանդերս որոշել է մեր ներվերը քայքայել։ Ատում է այս մարդը, էլի բանակի։ Ինքը ատում է հայ տեսակ, հասկանում եք, ինքը ատում է հայ տեսակը, ընդ որում ոչ միայն ինքը։
ընտանիքով հանդերց իրենք հայ տեսակ ատում են։ Եվ եթե Աստված մի առասցե իրենց հաջողվի փախնել Հայաստանից, մենք տեսնենք, թե որտեղ են իրենք հանգրվան գտնելու, մենք դրանից ենթադրություն կունենանք։ Ես չգիտեմ, եթե ունեն կարծում, ուրեմն պլաներ ունեն, թե տեսեք, ինչ որ մի երկիր իրանց ապաստան կտա, բայց կտա, այո, իհարկե, միանշանակ գունավոր հեղափոխությունների ղեկավարներին սովորաբար արդեն որտեղ որ գրումա քանդում, ես էլ եմ ուզում Թուրքիաներին, ինչ իշտ ասած, բայց նաև պետք է իրենց մի քիչ թափից սկսեմ ասելով, որ անկախ դրանից, թե որտեղ իրենք կլինեն, նորից եմ ասում 5000 զոհված երեխաների ծնողները իմանալու են իրականությունը։ Չէ, ասեք, Թուրքիայի մեջ են ամուսնանում կարող։ Ուր ուզում ա լինեն, իրենց հողի տակից գտնելու են։ Նայեք, թե կասկած չունեն, որ դավաճանված պատերը։ Տեսեք, կդուրս գան։ Ժամանակը կգա, բոլորով կդուրս գան փողոց, նաև հասունանում է սոցիալական բունտը, գաղտնիք չէ, որ հանրապետությունում տնտեսապես շատ վատ իրավիճակ է ստեղծվեց։ Կանիբալիզմ էլ մարդ իրար էին ուտում, մաուսի դունը մնաց միջև իրար։ Դե Անժելա ջան, մենք պետք է լավը ասենք, որ լավը լինի։ Ես հավատում եմ լավին։ Ես ու դու ինձ թվում է երկիրը լքողների ամենավերջն ենք լինելու, են լույս անջատող, դրա համար միջև վերջ պետք է պայքարենք։ Դե եթե էլի դրան հասնի։ Հա։ Հա, դե դրա համար եմ ասում, որ մենք պետք է մինչև վերջ պայքարենք, ես համոզված եմ, որ այս տարի մենք շատ լուրջ փոփոխությունների ականատես կլինենք, ես համոզված եմ, որ Նիկոլը նաև իր դերերի կողմից է բավականին լուրջ արդեն ծաղրանքի ենթարկվում, նա որպես երկրի ղեկավար այլևս գոյություն չունի, դրա համար միակ իրեն պահող բանը դա պետական իշխանություն է, պետական ապարատն է։ Երբ որ ժողովուրդը 100,000-ներով դուրս գա փողոց, իր բուրը քանդվի, գուցե 20 հոգու հարցը հանգիստ թողենք 100,000-ը, 20 կամ 100 մարդ լինի, դե հարցերը լուծի, երիտասարդ ասենք 100,000, չգիտեմ, ինչ ես ուզում եմ նորից գալ այս թեմային, գորիսեցիներ, սյունեցիներ, ձեզ է խոսքը սուղված, պարոն Վարդանյանը հիմա իր խոսքը կասի, սա մեր ամոթն է, մեր խայտառակությունն է, մեր, չգիտեմ, ինչ բար գիտեք, ասեք մեզ, ձեզ, եթե այս պահին դուք դատարանում չեք, չեմ ասում այդ դատավորներին, դուք դեռ ապրելու եք, ես ինչ էի շատ ապշած, զայրացած Իշխան Զաքարյանի քայլերը, այսինքն պիտի Իշխան տգետ հիմա լինես, չհասկանաս, որ ազգագործան Արարածը տեղ չունի և չի կարող, այդ ամեն ինչը շատ կարճաժամկետ է, հետևաբար խոսքս նաև դատավորներին, դատախազներին, այս ամեն ինչը անցնելու է, թեկուզ մի փոքր կտոր երկիրը մնալ է, ու դուք բոլորը պատասխան եք տալու, պետք է նաև հա իրենց ասել ես խոսքը, ու սյունեցիները բոլոր հայր, ով հնարավորությունի ես պահին գնայտեմ, սա այս Աշոտ Մինասյանի հարցը չի, իմ երեխայի հարցն է, իմ ձեր, մյուսի, ամեն մեկիս հարցն է, եթե հնարավոր է հիմա գնացեք, բոլորը դեռ սկսել է արդեն, չէ՞ ասես։ Դրանը երկուսին պետք է դատը սկսվի։ Դատը, այսինքն հիմա արդեն սպասում եք, հա, որ դատավարությունը սկսվելու է, հավաքվեք այդտեղ, պաշտպանեք մեր հերոսին, պաշտպանեք այն մարդկանց, այն տղաներին, առ ամեն օր պետք է ասել, Արուշ Արուշանյանի անունը պետք է ամեն օր տալ, այս մարդիկ, Նարեկը Մանթաշյանը, Նարեկ Մանթաշյանի մասին, Նարեկը կամավոր 44 օր, այն պարազիտ, ալկոգոլիկ, էլ ինչ է, խոտը ինչ են անում, խոտը ես իմ ինչ են անում, դա բժշկում են, այդ թափթփուկ չեք իմանում, չէ, ազգային ժողովը ասում, ինչ որ խոտը չգիտեմ ինչ են անում, դա բժշկում են ու գալիս են դեբիլոիդի տեսք, ասում են կառավարության շենքի ներսում են մարիխուանայի հոտեր, հա, այդ տեսակին է, ով ենք էսպիսի նաև տղաներ ունենք, խնդրեմ, մի անում եմ ձեր խոսքերին, ու իրոք ամենակարևորը երևի թե այս իրավիճակում այն է, որ մեր հայրենակիցները անկախ նրանից, թե որ լագերում են այսօր, հասկանան, որ Նիկոլից հետո կյանք կա։ Մի արեք քայլեր, որոնց համար դուք նույնիսկ չեք հասցնի փոշմանել ապագայում, մի արեք դա։ Հասկանում եք, Նիկոլը լավ 20 տարի մնաց, մեկա գնալու է, լավ իրա գնալուց հետո չեք հասկանում, ձեզ ինչ օրն են գցելու։ Մի անցեք այն կարմիր գծերը, որոնք դուք այսօր ցավոք անցնում եք։ Կան դատավորներ, որոնք ուղղակի չգիտես էլի, ոնց որ մասկա հակած ինչ-որ զոմբիպես դատավորություն են վարում, ու չես էլ հասկանում լավ, այդ մարդուն սրսկում են դատի ծառից, ինչ են անում։ Քեզ պաշտպանողին ես դատում։
Ես դա ամբողջ հարցը որ պետք է խելքները գլուխները հավաքեն, չի կարելի ի վերջո կարող ես ծառայել իշխանությանը տարբեր հարցերում ինչ որ փոքր բաներ անել, բայց թե խոսքը գնում է երկիրը պաշտպանած մարդկանց մասին, թե գործը գնում է մարդու գլխին գործ կարելու մասին, լավ սրանք անձնական արդեն վենդետաներ են, լավ չեք մտածում որ այս իշխանությունը գնալու է ինչ են ձեր անելու, մի բա դրա մասին մտածեք, ձեր երեխաների մասին մտածեք. Եվ վայ նրան, որ եկավ ու սրանց չպատրեց, վայ նրան, ով եկավ իշխանության ասեց, դեմ ոչինչ բան էլ, իրենց էլ կարելի էր հասկանալ, ոչ մեկին ես չեմ հասկանում, ոչ հասկանեց բան եղկելի հայտարարման կա է, դե երեխուն հաց պտի իմ հասկանի չէ, Անժելա ջան, այդ երեխու հացի վրա էլ թողնած զոհված զինվորի արյունը, հա, վրենա լցնեն, որ այդ հացը տան երեխուն, այդպես չեն անում. Ավելովա երեխը սոված մնա կամ դու ծախված շամպես ապրես, իրանք ծախված շամպես ապրում են, ժամանակ ունեն հետ գալու, դեպի դարձ գալու, դեպի իրականություն, ընդ որում իրանց ոչ մեկ չի ասում, վերկացեք ու մեզ պաշտպանեք, ոչ, օրինքի սահմաններում ամեն ինչ արեք, սա է տիպես մարդուն գետնին փռում է կոֆեի համար, ո՞րինչ, լավ, ես դրա համար, որ ընդամենը երևի իրան բանս կա, հա, այսինքն կարևորությունը, կարևորությունը ինչ արեցի, ողորմելի, հա, թո մտածի իրան հետո ոչ թե գետին են փռելու, այլ լրիվ այլ բաներ են անելու հետները, իրանք դրան պատրաստ են, գիտակցում են ինչ են անում, դրա համար շարունակելով ձեր ասածը, կոչով դիմում եմ թե դատավորներին, թե մեր այնակիցներին, որ ուշքի գան, հասկանան, որ չկա հավերժ իշխանություն, կյանքը հավերժ չէ, ձեր մասին հետո գրքերում գրվելու են շատ ու շատ վատ բաներ, ձեր երեխաները ամաչելու են, որպես ձեր պես ծնող են ունեցել, փոխել են ազգանունները, որ հանկարծ ինձ չեն նմանացնեն ձեր հետ, և ինքները ձեզ հարցրեք, ես կաս-կաս չունեմ, որ այն Նիկոլի պես մեկը, երբ որ նայում է իր այն փոքր երեխուն, հոգու խորքում երազում է, որ երեխեն իրեն նման հանգած չլինի, սրանք հաստատ այդպիսին են, այդ դատավորները բաները տուն մտնելուց ասում են, այ ոնց անեմ երեխաս ինձ նման չլինի, դրա համար փոխվեք, այսքան Անժելա ջան, երևի ավելի բան չկա, շատ լավ, մենք շարունակում ենք ուղիղ եթերում աշխատել, իհարկե ինչ որ մի պահից ես պարոն Աճեմյանին շնորհակալ եմ շատ, հաջողություն, շնորհակալ